Hanun hor yevortvo yevokuin serpo amen. Ողջույնցես, սիրելի առազատներ, բարի լույս ձեր բոլորին։ Հույսով ամեն կտալ դեր Հիսուս Քրիստոսի շնորհքով ողջ եւ առողջ եք։ Այսօր մեծ բահոց 4-րդ գիրագին է եւ կգոչվի դնդեսի գիրագի։ Անունը առնված է դեր Հիսուս Քրիստոսի պատմած արագեն, որ կարելի է գարտալ Ղուգասու ավետարանի 16-րդ գլխու առաջին 9 համարներու մեջ։ Այնտեղ կպատմվի, թե ինչպես մեծահարուստ մեկը իր բոլոր ունեցվածքին վրա դնդես նշանակեց, մենեջեր, վերագացու, որպեսի դնդեսե իր բոլոր գործերը։ Եվ դժբախտաբար այս դնդեսը սկսավ շահեր ապահովել իր դիրոջ գրնագեն եւ իր ցերքին դակ գտնվող ծառաները նեղացնել, մինչև որ դիրոջ լուր հասավ, որ այս դնդեսը անիրավ է, չար է, շատ սխալ բաներ գնեն։ Եվ մեծահարուստը որոշեց զինք արձակել։ Դնդեսը երբ իմացավ, որ դերը զինքորձեն պիտի արձակե, դուրս պիտի հանե, սկսավ մտածել ինքն իրեն, որ հիմա դերս երբ ինձի կործեն դուրս հանե, ես փամբորություն ունել չեմ գիտեր, ուրիշտեղ չեմ աշխատած, եւ նաեւ մուրալույ ալ գամչնամ, ինչ պետք է անեմ։ Ուստի փորձեց ջարբիգություն ունել, գանչեց այն բոլոր մարդիկը, որոնք բարդ կունեին իր դիրոջ, եւ մեկուն հարցուց. «Դուն որքան բարդ կունիս իմ դիրոջս»։ Անալ պատասխանեց. 200 թիթեղցետ սավ դնդեսը, նստե եւ գրե 100 թիթեղ, 100-ը քեզի գներեմ»։ Իսկ մյուսին հարցուց. «Դուն որքան բարդ կունիս դիրոջս»։ Անալ սավ 450 բարդ ծորեն, դնդեսը սավ անոր, նստե եւ գրե 350։ Այսպես հրավ դնդեսը, որպեսի բարեկամներ շահի, եւ երբ վարպետը զինք կործեն դուրս անե, մեծահարուստը զինք կործեն դուրս անե, կարողանա ուրիշներու մոտ վստահություն շահածելալ եւ անոնց մոտ աշխատանքի մտնել։ Երբ իր մեծավորը դեսավ անոր կատարած գործը, իր դնդեսին կատարած գործը, կովեց անոր այդ գործը եւ բահեց ինք, դեր Հիսուս Քրիստոս կսե, «Այսպես այս աշխարհի մարդիկը ավելի իմաստուն են, քան լույսի որդիները»։ Եվ խրատնալ դվավ Հիսուսը սավ. «Անիրավ մամոնայեն», այսին թրամեն, «ցեզի բարեկամներ շահեցեք Աստուծո մոտ, որպեսի երբ դիրոջ դիմաց ելեք, չգործընցնեք հավիտենական կյանքը»։ Այս պատմության իմաստը այն է, սիրելիներ, որ ամեն ինչ, որ մենք ունինք, ինչ որ գա դիեզերքի մեջ, Աստուծո կպատկանի։ Ամեն ինչ, Աստված ամեն ինչ ստեղծեց եւ վերջավորության մարդը ստեղծեց։ Ուրեմն մարդը դնդես տրավ Աստված տրախտին մեջ նախ եւ ապա երկրի վրա, որբեսի ինք դնդեսե ամբողջ աշխարը։ Ինչպես որ օրնակ Աստված գրոնավորները, քահանաները, քարոզիչները դնդես տրավ եկեղեցվով մեջ, ինչպես որ երկիրներուն վրա ղեկավարներ Աստված որպես դնդես կտնե, յուրաքանչյուրս բարդավոր ենք մեր դնդեսության գործը գադարել սրբությամբ, առանց ոևէ մեկ անիրավությամբ, որովհետև երբ անիրավություն գնենք, քանքատներ գերտան Աստուծո, շատ մարդիկ կսկսին թշկոհին, Աստուծո գսեն, որ դեր այս մարդը, որ դնդես է մեր վրա, մեզ գչարչրգե, Աստուծո հրեշտակները յուրաքանչյուրին քորձերը գտեսնեն, Աստուծո կփոխանցեն։ Բայց Աստված մեզի արիտ կուտա, ինչպես այս դնդեսը ինք նստեցավ եւ բարդքերը գեսի իջեցուց, անոնց որոնք իր դիրոջ թեմ բարդ կունեին, այնպես ալ մենք ժամանակ ունինք մեր բարդքերը
իջեցնելու։ Եվ նայեցեք, անիրավ դնդեսը ոչ թե իրականության մեջ իր դիրոջ գրնագեն բարդկերը իջեցուց, այլ իրականության մեջ իր դիրոջ իրեն դված գումարին վրա ինքը իր շահը ավել ցուցած էր։ Ինքը իր շահերեն հրաժարեցավ, երբ մեկուն ասավ նստե եւ 200 թիթեղի փոխարեն քրե 100 թիթեղ ծետ, իրականության մեջ իր դիրոջ ունեցածին վրա ինքը 100-100 տրած էր եւ իր շահեն զիջեցավ։ Կամ երբ 450 բարկ ծորեն բարդք ունեցողին ասավ նստե 350 բարկ քրե, կնշանակե ինք զիջեցավ իր շահեն։ Նույնպես ալ սիրելի քույրեր եղբայրներ, մենք պետք է այն բոլոր անիրավությունները, որ գնենք մտածումով, խոսքով կամ գործով, զիջինք, մեր վրային թափենք, հերանանք, որպեսի Աստուծո աչքին հաջելի ելնանք եւ կարողանանք աբաշխարել, Աստուծո դառնալ։ Որովհետև երբ Աստուծո կդառնանք աբաշխարությամբ, Աստված գները մեր մեղքերը։ Եվ ինչպես Հիսուս ասավ, անիրավ մամոնային տրամեն ցեզի համար բարեկամներ շահեցեք Աստուծո աչքին, սիրելի քույրեր եղբայրներ, դեր Հիսուսը ասել գուզե, որ մեր ունեցած նյութականեն բաժին հանենք աղքատներուն, որբերուն, այրիներուն, գարիկավորներուն, մեր կմհակցնենք, անոթի մը գշտացնենք, բաբակ ունեցող մը հակեցնենք ջուրով, հիվանդի մը այցելենք, հանդարգյալի մը այցելենք։ Այդ խոսքով այն բոլոր բարեգործությունները, որ մենք կնենք ուրիշին, այդ ուրիշներն ալ աղոտկով Աստուծո միտսեն դեր, օրդնե այս մարդը, որ մեզի այս պարիկը հրավ, և այդ օրդնությունը երգինք բարձրանալով, Աստված մեր վրա առատ օրդնություն պիտի թափե։ Ուրեմն չմոռնանք, այս գիրագին հիշեցում է բոլորիս, որ մեր ունեցածը դնդեսենք Աստուծո մեզի տված բոլոր շնորհքները ճշգրիտ ձևով օգտագործենք, որպեսի ոչ թե Աստուծո թշկողություն բարձրանա մարդոց կողմէ մեր հասեին, այլ օրդնություն բարձրանա, շնորհակալություն բարձրանա, եւ Աստվածալ մեր գործերը տեսնելով, մեր բարեգործությունը տեսնելով, հաջի եւ իր օրդնության արժանացնե, վերջավորության բոլորիս ասելով. Աբրիս, բարի եւ հավատարիմ ծառա, որովհետեւ փոքր բաներուն մեջ հավատարիմ կտվեցար, քեզի մեծ բաշտոններու պիտի կարգեմ։ Չմոռնանք, սիրելի քույրեր եղբայրներ, որ ամենքս ալ այս կյանքի մեջ, հարուստ կամ աղքատ, իշխանավոր կամ ծառա, բոլորս ալ Աստուծո թիմաց պիտի կանգնենք եւ բոլորս հաշիվ պիտի տանք։ Աստված միտսե դուր ըզ հաշիվ դնդեսության քո, քու դնդեսությանդ, քու կյանքիդ, քու ապրած ծևիդ, քու գործնեությանդ հաշիվը դուր ինձի։ Անոր համար եկեք, դեր Հիսուս Քրիստոսի ասենք, դեր ները մեզի մեր մեղքերը և մեզ վերստին հաստատե մեր դնդեսության բաշտոնի մեջ, որպեսի կարողանանք քու արյունովդ մակրված, աբաշխարության օգիով մակրված բարեկորց կյանքով ապրինք։ Այսօրվան շարականը, զոր պիտի երգեմ ցեզի, ճիշտ այդ մասին է, որ գխոսի Սուրբ ներսեշ շնորհալի մեր լուսամիտ հայրապետին կրած այս շարականը, թարցյալ, ինչպես նախանցնող շաբաթներուն, ցեզի երկեցի և ձանր եղանակը, և թեթև եղանակը, ձանր եղանակը գերկվի գիշերային ժամերկության ընթացքին և գգոչվի օրդնություն, իսկ թեթև եղանակը, հորտոր եղանակը գերկվի Սուրբ պատրաքի ընթացքին, Սուրբ Աստվածեն առաջ, և գգոչվի ջաշու շարական։ Ութ դուները պաղգացած է այս շարականը, օրդնության ընթացքին ցեզի պիտի երգեմ առաջին, 6, 7 և 8 դուները, իսկ ջաշու շարականի մեջ պիտի երգեմ առաջին 4 դուները։ Բայց նախքան այդ
Եգեք Թարգմանա Փարցեզի Գարտամ Սուրբ Հայրապետին գրած այս շարականին բարերը եւ ապա զայն երգեմ եւ վայելեք դուք որքան սկանչելի շարագամ մնե իր եղանակով եւ բարերով Գսես Սուրբ Ներսես Շուալի Հայրապետ Թուն Աստուծո գսե Իմանալիներուն վերի աշխարը զորությամբ ստեղծեցիր Իմանալիները հրեշտակներն են Ուրեմն գսե Թուն վերին աշխարը հրեշտակներուն աշխարը զորությամբ ստեղծեցիր եւ անոր մեջ հրեղեններուն բեդերը դնդես կարգեցիր հրեշտակներուն բեդերը Աստված 7 հրեշտակաբետներ կարգեց որբեսի դնդեսեն աշխատանք տանին վերին աշխարին մեջ գործնենք անհասանելի զորությունդ Թուն մեծադունդ Աստված ինքն է մեծադունը հարուստը ամեն ինչ իրեն կպատկանի դիեզերքի մեջ եւ ոչ միայն նյութաբես Աստված հարուստ է այլ Աստված իր ողորմության մեջ հարուստ է իր սիրուն մեջ հարուստ է ուրեմն գսե Թուն մեծադունդ դիրաբես երկրորդ ըզգալի աշխարհը ստեղծեցիր Վերի աշխարը իմանալի աշխարը մենք գիմանանք անոր մասին իսկ ըզգալի աշխարը այս աշխարն է եւ եթե մի թրախտին մեջ առաջին մարդը դնդես կարգեցիր գործնենք անհասանելի զորությունդ Աստված մարդը Ադամը դնդես կարգեց Ադամ ինքն էր որ բոլոր գենթաներուն եւ բոլոր իրերուն անուններ տվավ Թուն երկնային իմաստությամբ Քու եգեգեցի չինեցիր եւ անոր դնդես կարգեցիր ճշմարիտ խոսքի քարոզիչները գործնենք անհասանելի զորությունդ եգեգեցվո մեջ քարոզիչները քանաները գրոնավորները դնդեսներ են եւ վայ անոնց եթե անոնք ճշմարիտ դնդեսություն չնեն ճշգրիտ դնդեսություն չնեն որովհետեւ անոնց թադաստանը մեծ պիտելա Չորրորդ դունը Աստվածամոր թիմելով գսե ամփոփանտագելին դաղավար եղար։ Այսին Քրիստոսը, որ չեր փոփանտագեր, փոփանտագվեր ամբողջ աշխարի մեջ, դուն դաղավար եղար, վրան եղար։ Էյագներս վերցնող, վերցնողը գրող։ Հիսուս Քրիստոս, որ մեզ վեր կվերցնե, դուն քու փորիտ մեջ գրեցիր։ Դուն որ մարնով զաստված զնար, Հիսուսը ծնար, Հիսուս, որ անմարմին ծնունդն է հորը, մեզի համար բարեխոս է, ով Աստվածածին Մարիամ։ Հաջորդը, Թուն դիրապար քո կողմեդ դնդես կարգեցիր մեր բնության, որ իմաստությամբ ներեց հանցանքները քեզի թե մեղանչողներուն, քու ողորմությամբդ Թունալ մեր հանցանքները ները, ով Քրիստոս։ Առաջին բադմուջանը, առաջին հակուստը, որ բադիվն է, զորթուն հոգին օձումով հակցուցիր մեզի, նետեցինք մեղքով ըստ նախահոր խաբեության, երբ Ադամը խաբվեցավ, այդ հակուստը, որ դու մեզի տված էիր դեր, արտարության հակուստը, սրբության հակուստը, մենք մեր մեղքերուն պատճառով հանեցինք, քու ողորմությամբդ նույնը Վերստին հակցուր մեզի, ով Քրիստոս։ Սերով պեներեն անհբելի աստվածային գայծակներուն, այսինքն Քրիստոսի մարմին եւ արյան, որ սերով պեները չէին գրնար մոդենալ, գայծակի պես է Հիսուսի մարմինն ու արյունը, անմակրաբես մոդեցանք, Հիսուսի արյունին եւ մարմին անմակուր գերբով մոդեցանք, բարդական մնալով քու խորհուրդիդ, Նույնը շնորե մաքրությամբ մեր մեղքերուն թողության համար։ Դեր շնորե որ քո մարմինդ եւ արյունդ, որում մենք անմակուր գերբով մոդեցած էինք, անիկա մեզի մաքրություն ըլլա, սրբություն ըլլա, բժշկություն ու կավություն ըլլա։ Եվ վերջապես վերջին դունը դարձյալ Աստվածամոր գուղե ու գսե, ով Աստվածածին Թուն, որ արևեն վարեցար, Փայծ չայրեցար մորենի նման, ինչպես Մովսես տեսավ մորենին թուպը, որ գրակ կարներ, բայց չեր վարեր, այնպես էլ գսե, ով Աստվածածին Թուն արևը Հիսուսը փորիտ մեջ ունեցար, բայց չայրեցար,
Այլ գյանքի հացը բանականերուն գերագուր դվիր։ Հիսուս գյանքի հացն է։ Ով աստվածածին դու մեզի գյանքի հացը դվիր։ Քեզ մեծ ծնավ գյանքի հացը։ Քրիստոսի բարեխոսը, որ մեր մեղքերուն քիրը չնչե։ Ամեն։ Եկեք սիրելիներ, այս իմաստով լսենք այս շարականը, հաղորդվինք անով, ինչպես Սուրբ Հայրապետը գրած է, սկանչելի երաժշտություն ունի նաև, եւ ահավասիկ ավելի քան 900 տարիները ի վեր այս շարականը գերկվի դնդեսի գիրագի օրը։ Գերկեմ ցեզի նախ ձանր եղանակը օրտությունը քիմցա եւ ապա ջաշու շարականը։ Հորնեսուկ Yeah.
ձեզ նույն վերստին ողոր մութիա Zatsan
նաց գերագուր պանավորած Çençel özgir meğats merots Dere to mer polorin mehkerukira çençe Եվ մեզ հավիտենական գյանքին արժանի դարձնե։ Այժմ սիրելիներ նույն շարագանի հորդոր եղանակը պիտի երկեմ ձեզի, թեթև եղանակը, ինչպես ասի, Սուրբ Բադրակի ընթացքին երկվի որպես ճաշու շարագան։ Դերթակավորյած վայելչությունս կեցավ, Որ արարեր զորութիամ զիմանալ յած աշխարհ վերին, Եվ ին մահաստադեց էր դնդեսս բեդս ռեղինած, Օրդնենք զանհասանելի զորութիունդ, Որ դիրաբես մեծադունց թե ձեր երկրորդ աշխարհ սկալի, Եվի տրախտ որ հատենի դնդես եթյալ սմարդն առաջին, Օրդնենք զանհասանելի զորութիունդ, Որ շինեցեր բարձրագույն զեգեղեցիկ կոխորրդյամբ, Եվ իս մագարկյալ դնդես կարոսպանին ճշմարտության, Օրդնենք զանհասանելի զորութիունդ, Փառքոր եւ օրդվո եւ հոգվույն սրբո, Այժմ եւ միշտ եւ հավիտյան սավիդենից ամեն, Անդանել վույն դաղավար պարցողեիցս պարցողին, Որ ձնարս աստված մարնով զանման մարպար ձնուն թնհոր, Հարեխոս յահավասըն մեր աստվածածին մարի յամ։ Եվ ասկե վերջ, Գերկվի Սուրբ Աստված, Սուրբ եւ Զոր, Սուրբ եւ Ամա, որ խաչեցար վասը մեր ողորմյա մեզ։ Սիրելի քույրեր, եղբայրներ, չմոռնանք, Աստված մեզ դնդես կարգեց այս երկրի վրա։ Եվ ինչ որ մենք ունենք այսօր, բացի մեղքեն, Աստուծո կողմէ մեզի դրված բարգևներ ու շնորհքներ են։ Հետևաբար, ճշմարիտ դնդեսություն ունենք մեր կյանքը, մեր աշխատանքները, որպեսզի Աստուծո աչքին հաջո երևինք եւ Աստուծո շնորհքին արժանանանք։ Չմոռնանք նաեւ, որ մեծ կամ փոքր, աշխարհագամ կամ գրոնավոր, իշխանավոր կամ փամվոր, բոլորս ալ գանկնելու ենք Աստուծո թադաստանին թիմած եւ յուրաքանչյուրս մեր գադարած գործերուն համար հաշիվ ենք տալու, մեր խոսած խոսքերուն համար հաշիվ ենք տալու։ Անոր համար ըզգուշությամբ ապրինք, սրբությամբ ապրինք, ճշգրիտ ձևով դնդեսենք մեր կյանքը, մեր վարկը, մեր խոսքը, մեր փառքը, որպեսզի երբ Աստուծո դիմաց ելենք, Աստուծո գնահատանքին ու քաղցր ցայնին արժանանանք, որ մեզ երգինք ու տրախ պիտի առաջնորդե, իսկ անոնք, որոնք այս երկրի վրա չկարողանան ճշգրիտ ձևով դնդեսել Աստուծո իրենց տված բարգևներն ու շնորհքները, այս ժամանակ Աստված խիստ պիտի վերաբերի անոնց հետ
եւ իր մե բիդիրացնես անոն։ Հետեւաբար մեր հայրերը այս գիրագին դնդեսի գիրագի նշանակեցին, գոչեցին, որբեսի յուրականչուրիս գիտակցությունը եւ անդրադարձումը դան, որ մենք կարողանանք մեր կյանքը Աստուծո գամքին համաձայն ապրել եւ ոչ թե աշխարհի գամքին համաձայն, ոչ ալ մեր գամքին համաձայն, այլ իր գամքին համար, իր փառքին համար, որբեսի հավիտենական կյանք ապրենք։ Աստված ցեզ արադաբես ողորտնե, սորվեցեք այս շարականները, որբեսի մեր եկեղեցվոք անձերը չգործվին, սորվեցուցեք ձեր զավակներուն, ձեր թորներուն, որբեսի ձեր դուներու մեջ շարականներու փուրմունքը եւ քաղցրությունը դարածվի, եւ բոլորդ միասին այս մեծ բահոց օրերը ապրիք սրբությամբ, հավատքով։ Աստված ցեզ արադաբես ողորտնե, բարի եւ օրդնյալ գիրագի ձեր բոլորին։